Ամեն տարի գարնանը հեռուստասերիալում հետաքրքիր զարգացումները շարունակվում են, թեև հեռուստասերիալը մոտենում է իր ավարտին։ Հեռուստասերիալը կավարտվի մոտ 1 ամսից, դեռ ամիսներ առաջ քաջայրը, Ամեն տարի գարնանը հեռուստասերիալի ռեժիսորը, նշել էր, որ նախագիծը եթերում է լինելու մինչև դեկտեմբեր ամիս։ Ինչ է սպասվում հեռուստասերիալի վերջում և ինչ կլինի գլխավոր հերոսների հետ, պարզ կդառնա շատ շուտով։ Արսենը, ում բոլորն այդքան սպասում էին, վերջապես վերադարձավ հեռուստասերիալ, բայց դրան զուգահեռ հիմա էլ Լյուսիին է կորել։ Ուր է Լյուսիին և ինչու այսպիսի զարգացումներ ստացավ հեռուստասերիալը։ Ինչպես մեր հետևորդներին տեղեկացրել էինք, Լյուսիին մարմնավորող տաղանդավոր դերասանուհի Մերի Հակոբյանը այս օրերին գտնվում է Լոս Անջելեսում, իր երկվորյակ քրոջ մոտ։ Այնտեղից նա հաճախ տեսանյութեր ու նկարներ է հրապարակում։ Նրա մեկնելուն զուգահեռ Ամեն տարի գարնանը հեռուստասերիալ սերիալում նրա հերոսուհուն Լյուսիին առևանգել են։ Ո՞վ է նրան առևանգել և ինչու։ Շատերը կարծում են, որ Լյուսիին առևանգել է արտակի մյուս եղբայրը կամ ընկերը, իսկ մի մասն էլ կարծում է, որ նա ուղակի մեկնել է երկրից, որպեսզի հեռու մնա բոլորից։ Ինչպես պարզ դարձավ Մարիին լսելով սպառնալիքները գիշերով, երբ Արսենը քնած է լինում, թողնում ու հեռանում է, որպեսզի չվնասեն Լյուսիին, իսկ Արսենը, նկատելով, որ նա տանը չէ, ապում է նրա ետևից, փորձելով գտնել Մարիին, բայց երբ Մարիին հասնում են նշված վայր, նրան ասում են, որ Լյուսիին չկա։ Արդյոք սպանել են Լյուսիին և նրան այլևս չենք տեսնի հեռուստասերիալում։ Այս հարցերը հետաքրքրում են մեր հետևորդներից շատերին, քանի որ հեռուստասերիալը մոտենում է իր ավարտին և դերասանուհին այստեղ չէ, հեռուստադիտողները վստահ են, որ կամ նրա կերպարի գիծը այսքանով կավարտվի, կամ էլ նրան կտեսնեն միայն վերջին սերիայում։ Հիշեցնենք, որ Ագնեսա Շահնազարյանը, ով մարմնավորում էր Լյուսիի մոր կերպարը, հեռուստասերիալից դուրս եկավ, քանի որ պետք է մեկներ ԱՄՆ, այլ նախագծում նկարահանվելու նպատակներով։ Այստեղից կարծիքներ են առաջ եկել, որ Մերի Հակոբյանը ևս չի վերադառնա հեռուստասերիալ։ Բաժանորդագրվեք, որպեսզի այս թեմայով նորությունները բաց չթողնեք, և գրեք մեկնաբանություններում, կուզեք, որ Լյուսիին վերադառնա հեռուստասերիալ, թե ոչ։ Բարի կիրակ, նույրը առավոտ սիրելի հետևորդներ, չնայած որ օրը կիրակի է, բայց ես նկարահանման եմ, գնում եմ աշխատանքի և ինձ շատ հետաքրքիր է, ես վերջին շրջանում վիդեոներ եմ տեղադրում նկարահանման հրապարակից արագ ֆորմատով, ինձ շատ հետաքրքիր է, ձեզ դուր է գալիս թե չէ։ Հիմա ներքևում պատմանք թողնեմ, որպեսզի գիրեք դուր է գալիս թե չէ, արժի շարունակել նման ֆորմատով վիդեոներ տեղադրել թե չէ, բոլորիդ լավոր։ Այլ լավ ներսում։ Լավ, ճիշտ է։ Նորմալ մուկտոն դեռ նույնպես չի լինի։ Դա լինի, չէ՞։ Շատ լավ նվաց։ Մաշկերում է։ Լո։ Իր։ Ջա։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես է քաղաքներ։ Աշխատանքային դրամատրված Մարիանայական դիվանչի Filter Sabah siro Şey, sana filter, çıtayı da filter.